Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հրապարակել է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը վերաբերող 5 կետերից բաղկացած առաջարկների փաթեթը, որ ներկայացնում ենք ստորև։ Առաջին՝ միմյանց ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, միջազգային սահմանների անխախտելիության փոխադարձ ճանաչում։ Երկրորդ՝ միմյանց նկատմամբ տարածքային պահանջների բացակայության փոխադարձ հաստատում և ապագայում նման պահանջներ չներկայացնելու իրավական պարտավորություն։ Երրորդ՝ զերծ մնալ միջպետական հարաբերությունների միմյանց անվտանգությանը սպառնալուց, քաղաքական անկախության և տարածքային ամբողջականության դեմ սպառնալիքներ և ուժ կիրառելուց, ինչպես նաև ՄԱԿ-ի կանոնադրության նպատակների անհամատեղելի այլ հանգամանքներից։ Չորրորդ՝ պետական սահմանի սահմանազատում և սահմանագծում դիվանագիտական հարաբերությունների հաստատում, 5-րդ՝ տրանսպորտային ուղիների բացում, համապատասխան այլ հաղորդակցությունների հաստատում և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ ոլորտներում համագործակցություն։